Բարոն քաղաքապետ Աշխատուհի ժամանակ հատվածում երկու վթարի արձանագրվել ԳԳՄ-ի տարածքում, երկուսն էլ Վահագնի թաղամասում վթարաբերական ուղղական աշխատանքներ ավարտված են։ Շատ բարի, Հայաստանի էլեկտրական ցանցեր։ Բարոն Սարգսյան, անցուցչապատու ընթացքում ունեցել է 83 անջատում, 52-ը վթարային, 31-ը պլանային անջատում։ Նորմալ է, առանձնապես խնդիրներ չունենք։ Երևան ջրօգտագործողներ ընկերություն։ Պարոն քաղաքապետ, Երևան ջրօգտագործողներ ընկերությունը պատրաստ է ջրամատակարարման, այս տեղակատվության իմաստով ներկասնեմ, որ ծիծաղապետի խճուղի ճանապարհատվածի փլուզման պատճառով նաև 200 գծամետր մեր խողովակաշարն է վնասվել, իսկ Դավիթ փողոցի քարանքի շահագործման ընթացքում նաև նորից մեր խողովակը վնասվել է մոտ 100 գծամետր։ Կառուցապատողների և հանքշահագործողների հետ արդեն նախորդ պայմանավորվածությունը կա ջրագծերը վերականգնելու համար։ Շատ բարի, պարոն Արեան, կներկայացնեք, չնայած ձեր գերիսի երեկոյան ընդեղ եղել եմ, մի բան, որ մենք պայմանավորվել ենք, որ գիշերային հերթափոխով է պետք աշխատեմ, բայց ժամը 10-ի կոմերներին դե տեխնիկա չէր աշխատում, էլի մի հատ այդ հասկանանք էլ ինչ ենք անում, էլի ոնց ենք հիմա առաջ առաջ։ Պարոն քաղաքապետ, համաձայն ձեր հանձնարարականից սկսել է ճանապարհի վերակառուցման աշխատանքները, Փրվածքի ամբողջ երկայնքով պիտի ճանապարհը վերակառուցվի, իրականացվեն ամրացման աշխատանքներ։ Միևնույն ժամանակ պիտի վերակառուցվեն գործող ստորգետնյա կոմունիկացիաները։ Առայժմ գազատարին ձեռք չի տվել, որտեղ դրա անհրաժեշտությունը չկա։ Հեղատար համակարգը ամբողջությամբ վերակառուցվի նորովի, այդ թվում ոռոգման խողովակը, որը առկա էր, երեք նկատել ենք, և տեխնոլոգիան, որով պիտի ամրացվի աշխատանքները, ձեր հանձնարարությամբ համապատասխան մասնագետների հետ երեկ եղել ենք տեղում, հաշվարկները այսօր կավարտեն, վաղը վերջնականապես փոխադարձ համաձայնությամբ կքննարկվի և սկսի աշխատանքները։ Ճշտել եմ իրենից, որ այսօրվանից կամ վաղվանից վերջնական ճշտումից հետո ինքը կանցնի երհերթ աշխատանքի ռեժիմով, այդ թվում գիշերները, որպեսզի կարճ ժամանակահատվածում ամրացումն ավարտի և երկու գծով երթևեկը բացվի ճանապարհի։ Շատ բարի, երկախ լույս տեղ լուսավորության խնդիրը անպայման լուծեք, դե որ մինչև առավոտյան լույսը անպայման վառված լինի, չնայած այս վերջի մի ամիսը ոնց որ այդպես անում էինք, դե խնդիր չլինի։ Շատ բարի, շնորհակալություն պարոն Արեան։